all good then. Woof woof! Was me? Yes, you can't room it. Shut up, can't room. Are you very dark now? Me can't read. Chem very dark now. Yes, I live. Chem was in Kentanabana can I go up there? But I never up a hove. Hungies. Up a hove. Bites the hood. And get to them. Yes, because I think you can't get it. Գիեր քեմ քեզ համար, կխաղամ քեզ հետ, դու չես տխրի։ Ծիծաղելի բաներ ես ասում, Ջեկո։ Ինչու ծիծաղելի։ Դու ինչպես կարող ես իմ ընկերը լինել։ Ես իսկական, իսկական ընկեր եմ ուզում ունենալ։ Իսկ որտեղ է ապրում քո իսկական ընկերը։ Ճիշտ ասած, չգիտեմ։ Այդ տեսնում ես։ Բայց ես կփնտրեմ։ Ու կգտնեմ նրան։ Իսկ դու, Ջեկո, դու խնդրում եմ գնա տուն, Ջեկո, գնա, վերադարձիր կենդանաբանական այգի, հիմա այնտեղ քեզ են սպասում։ Լավ, կգնամ։ Գնա, Ջեկո, խնդրում եմ, գնա, ահա, գնա, Ջեկո, գնա։ Վայ, ինչ որ ձայներ եմ լսում։ Հա, տեսնեսով է գալիս։ Ինչ-որ մեկը գալիս է այստեղ, գուցե հենց սա էլ իմ իսկական ընկերն է, թաքնվեմ, տեսնեմ ով է գալիս։ Այդ կամ արի գնա։ Այդ, արի այդ դու։
վիճակի մեջ մեղրը անում է ու սկսում է ուտել։ Մեղրը այսպես լսվում է բերանս ու հարվում է։ Մայրս ասում է քիչկեր, քիչկեր, ատամներդ կթափվեն։ Ես նրան չեմ լսում, անվերջ ուտում եմ ու ուտում։ Thank you.
շնորհիսմանը նորից ինձ է հալածում։ Հա՞։ Իսկ ինչու են ձեզ հալածում։ Իմ փորձը ես գող եմ, գողություն եմ արել։ Միթե ես ընդունակ եմ գողության։ Ես սիրում եմ խորոզների հետ պարել, երգել։ Ես երաժիշտ եմ։ Հա՞։ Ես առաջին անգամ եմ հանդիպում այսպիսի գեղեցիկ արարածի, որը երգում է, պարում է, խորոզը նույնպես լավ էր պարում։ Ա, խորոզը, ես եմ սովորեցրել, ինչպես ասում են, երբ նրան հայտնաբերեցի, անգետի մեկն էր, իսկ հիմա պարել գիտե։ Խնդրում եմ, ինձ էլ պարել սովորեցրու։ Քեզ, քո ինչին է պետք պարելը։ Միասին կպարենք։ Ես քեզ այդ պարեմ։ Ինչու եք ծիծաղում։ Իսկ այդ ընկերությունից ի՞նչ շահ կարող եմ ունենալ։ Շահ, ի՞նչ շահ։ Դե օգուտ, օգուտ։ Անկերտ ասած, իսկ ընկերությունը հենց ամենալավ օգուտն է, որ կա։ Քեզ այդ ժամանակ չունեմ, շոտ կենթանի։ Գնացինք խորոզիկս։ Ո՞ր է։ Ո՞ր է խորոզը։ Խորոզը, խորոզը գնաց։ Ինչպես է գնաց։ Գնաց։ Օ, ես կխելագարվեմ։ Քո պատճառը ես կորցրի նրան։ Բայց ես ինչ եմ արել։ Գնաց խորոզը։ Խորոզը, իմ խորոզը, ընկերություն է ուզում անել, իսկական ընկեր է ուզում գտնել, քեզ հետ ոչ ոք ընկերություն չի անի, խորոզը, իմ խորոզ, խորոզ։ Ահվես է, չուզ էց ինձ հետ ընկերություն անել։ Ջեկո, ինչու ես ինձ խանգարում, տեսար, ահվեսը քո պատճառով ինձ վրա բարկացավ։ Ինչու տարար խորոզին։ Նա գողացել էր խորոզին եւ ուզում էր նրան ուտել։ Վայ, ես փրկեցի նրա կյանքը։ Վայ, Ջեկո, ճիշտ ես ասում։ Այո։ Վայ, Ջեկո, ապրես, Ջեկո, դու աշխարհի ամենաբարի շունն ես։ Շնորհակալություն լավ խոսքերի համար։ Ես այնքան տխուր եմ, Ջեկո, այնքան տխուր եմ, որ կարող եմ մի ամբողջ չոր լաց լինել։ Մի տխրիր, ուզում ես ես քեզ համար երգեմ, պարեմ, միայն այդպես մի տխրիր։ Չէ, չէ, Ջեկո, ես պետք է անպայման փնտրեմ ու գտնեմ իմ իսկական ընկերոջը։ Դժվար է, բայց չպետք է վհատվել, արի միասին գնանք ու փնտրենք նրան։ Գնանք, Ջեկո, գնանք միասին, արի ինձ է, արի։ Ne kadar kapı, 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 ne kadar kapı
բացատում մի փոքր կհանգստանա, ու հետո կշարունակենք մեր ճանապարհը։ Հա՞, Ջեկո, ինչ գեղեցիկ բացատ է։ Ճիշտ է։ Ջեկո, դու հիշում ես, հիմա մենք որտեղ ենք գտնվում։ Մենք գտնվում ենք, իսկապես, մենք որտեղ ենք գտնվում։ Նավաստիներն ասացին, որ մենք գտնվում ենք, հա՞, մենք որտեղ ենք գտնվում։ Աֆրիկայում։ Այդով ասաց Աֆրիկա։ Ես ասացի Աֆրիկա։ Դուք ովքեր եք և ի՞նչ եք ուզում։ Մենք ես ու Ջեկո բարև ձեզ։ Հա՜, մենք, ես ու Ջեկո բարև ձեզ։ Ինչ ծիծաղելի արարածներ եք դուք։ Դիտեք արդերի կավիկ, ուրիշի վրա ծիծաղելը անքաղաքավարություն է։ Չես ամաչում, ուրիշների դիտողություն ես անում, հրճան ամպեք շը։ Չհամարձակվես այդպես խոսել, թե չապես կծակցկը, որ ցավից կճճաս։ Օյ, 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 ես արդեն ճճում եմ, օյ, ես անձրան սրան արդեն կծել, ես կատաղաչյուն եմ դարձել, օյ, օյ, չէ, Ջեկո, սպասիր, պետք չէ, Ջեկո, արի գնանք, արի գնանք այստեղից, Ջեկո, ոչ, մի քիչ եմ մնանք, ես դրան պետք է կծել, նա քեզ վիրավորեց, հեյ, սպասեք, դուք ովքեր եք, և ի՞նչ եք ուզում։ Ուզում ենք ես մի լավ կծել, որ խելքդ գլուխդ գա։ Մի բան կացիր, խնդրում եմ, չէ որ ես կապիկ եմ, ես կատակ եմ սիրում, ասացեք, ինչով կարող եմ ձեզ օգնել։ Անկեղծ ասաց, գիտեք, ես ինձ համար մի իսկական ընկեր եմ ուզում գտնել, դուք չեք ասի, որտեղ կարող եմ նրան փնտրել։ Ah!
ինչ մեծ ոսպոր է։ Դե, ընտրենք։ Ահա։ Off!